Եկեք անկեղծ լինենք, եթե հիմա մեզ հարցնեն, հավատում եք արդյոք այսպես կոչված դավադրության տեսություններին, բոլորս էլ միաբերան կսկսենք հերքել, դա, բայց եւ խոստովանենք, ինչ որտեղ միգուցե նույնիսկ ենթագիտակցության թաքնված մի շերտում, այնուամենայնիվ նստած է այդ միտքը, իսկ արդյոք այս պահին, ինչ որ մեկը դավադրություն չի նյութում իմ ազգի, նույնիսկ ողջ աշխարհի դեմ։ Միանգամից ասեմ, բոլորին պատահական չէ, որ այսօր եմ շոշափում այս թեման, որովհետև հենց այս պահին ավստրիական ալպերում, տիրոլյան առողջարանային մի փոքրիկ գյուղաքաղաքի հյուրանոցում, որը շրջապատված է խիտ անտառով, տեղի է ունենում հույժ գաղտնի մի հանդիպում հայտնի քաղաքական գործիչների, ղեկավարների, բանկիրների եւ գործարար աշխարհի ամենաազդեցիկ ներկայացուցիչների մասնակցությամբ։ Երևի շատերը կռահեցին, խոսքը այսպես կոչված Bilderbergian ակումբի հերթական ամենամյա հավաքի մասին է։ Այս խորհրդավոր հավաքները նախաձեռնվել են Հոլանդիայում մոտ 60 տարի առաջ։ Լայն հասարակությանը երբեք հայտնի չի դառնում, թե ինչ է այնտեղ քննարկվում։ Իմ գործընկերների, հասարակ լրագրողների մուտքը խստիվ արգելված է։ Թեև ասեմ, որ այդ հանդիպումներին միշտ էլ մասնակցել են աշխարհի ամենաազդեցիկ լրատվամիջոցների ղեկավարները, որոնք, սակայն, բոլոր մասնակիցների նման սրբորեն պահպանում են կանոնը՝ չհրապարակել բացարձակ ոչ մի տեղեկատվություն։ Երբեք նախորոք չի հրապարակվում նաև հանդիպման վայրը եւ ամսաթիվը։ Հրավերները անհատական են, Դավոսյան համաժողովների նման չէ, որոնց տեսականորեն դուք էլ կարող եք մասնակցել, եթե պատրաստ եք մուծել կալորիկ մի գումար։ Այս տարվա ավստրիական հանդիպման մոտ 140 մասնակիցների թվում են, օրինակ, Հոլանդիայի վարչապետը եւ արքայադուստրը, ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը, Google-ի ղեկավարը, Գերմանիայի պաշտպանության նախարարը, Բարակ Օբամայի առանցքային խորհրդականներից մեկը, Եվրահանձնաժողովի նախկին նախագահ Ժոզե Բարոզուն, ԱՄՆ-ի նախկին փետկարտուղար Հենրի Քիսինջերը եւ շատ այլ հայտնի դեմքեր։ Կարող եք իհարկե հարցնել, եթե ամեն ինչ այդքան գաղտնի է, բա որտեղից է հայտնի, որ հենց այս մարդիկ եւ հենց Ավստրիայի այդ բնակավայրում են հավաքվել։ Բայց կներեք, եթե մի տեղ գալիս են նախագահներ, վարչապետներ, թագավորներ իրենց շքախմբով, դա պարզապես անհնար է թաքցնել։ Այլ բան է, որ չենք իմանա, թե ինչի մասին են հիմա խոսում այդ հյուրանոցում։ Եվ 60 տարվա ընթացքում այդ գաղտնիությունը միշտ պահպանվել է։ Այ հենց դրանից էլ ծնվել են դավադրության տեսությունները, որոնցից ամենատարածվածն է այդ խորհրդավոր հավաքներում որոշվում է աշխարհի ճակատագիրը։ Ավելին, այնպիսի տպավորություն է ստեղծվում, որ այդ հավաքների մասնակիցները բոլորովին էլ դեմ չեն, որ ավելի թանձրանա գաղտնիության քողը, ու երբեմն կրակին յուղ են ավելացնում իրենց մեկնաբանություններով։ Ընդամենը մի օրինակ բերեմ։ Աշխարհի ամենահարուստ մարդկանցից մեկը, Դեյվիդ Ռոքֆելլերը, որը երևի գիտեք, աշխարհի առաջին պաշտոնական միլիարդատիրոջ Ջոն Ռոքֆելլերի թոռն է, 1991 թվականին ասել է. «Շնորհակալ ենք այս հանդիպումների մասնակիցներին, որոնք 40 տարվա ընթացքում հարգեցին մեր խոսակցությունների թեման չգաղտնազերծելու խոստումը, ինչը թույլ տվեց մշակել ողջ աշխարհի համար նախատեսված մեր ծրագիրը. Այժմ աշխարհը ավելի բարդ է դարձել և պատրաստ է համաշխարհային կառավարության հաստատմանը, աշխարհի մտավորական վերնախավի և բանկիրների վերազգային գերագույն իշխանությանը»։ Համաձայնեք, նման հայտարարություններից հետո շատ դժվար է մեղադրել նրանց, ովքեր համոզված պնդում են, մի խումբ մարդիկ պարբերաբար գաղտնի հավաքվում են և մեր փոխարեն որոշում են մեր ճակատագիրը։ Այսինքն, մարդ ակամայից սկսում է մտածել, որ ինքը մի շատ պուճուր, աննշան դերակատար է այն ներկայացման մեջ, որը բեմադրում են աշխարհի հզորները ըստ իրենց գաղտնի սցենարի։ Ճիշտ
Նույնպես ես երբեք չեմ կարողացել վերահամոզել այն հայաստանցիներին, որոնք պնդում են, թե էլեկտրաէներգիայի սակագնի այս ողջ պատմությունը պաշտոնյաների սարքած ներկայացումն է։ Սկզբից կասենք 17 դրամով պետք է բարձրանա, մարդիկ կսկսեն բողոքել, մենք էլ ցույց կտանք, որ հերոսական ջանքերի շնորհիվ հաջողվեց իջեցնել մինչև 7 դրամ։ Ու եթե ես ընդունում եմ, որ այս ամենը վերևում կազմակերպված բեմականացում է, ես ինձ ուղղակի ճարահատյալ դերասան եմ զգում, որը գնալով ազատության հրապարակ պարզապես կատարում է իրեն հատկացված պստիկ դերը, բայց չես էլ կարող հրաժարվել իշխանավորների կողմից քեզ վերապահված դերից, որովհետև եթե չգնաս հրապարակ, 17 դրամով կթանկացնեն։ Կներեք, մանրացանք մի տեսակ, գլոբալ սցենարների մասին էինք խոսում, այստեղ ուրիշ հարց կա։ Ինչու ենք մենք միշտ համոզված, որ եթե ինչ-որ մարդիկ մի տեղ գաղտնի հավաքվում են առանց մեզ, ուրեմն անպայման մի վատ բան են նախապատրաստում։ Բայց սա էլ մարդկայնորեն լիովին հասկանալի է, ինչու են գաղտնի հավաքվում։ Եթե ես մի լավ բան եմ նախաձեռնում, օրինակ սեմինար եմ կազմակերպում այսպիսի հրատապ թեմայով, խաշի և քյաբաբի դերը կարևոր կադրային նշանակումների գործընթացում, ես դա անպայման բաց կանեմ, իշխող կուսակցության ներկայացուցիչներին էլ կհրավիրեմ որպես այդ բնագավառի հմուտ մասնագետների, բայց քանի որ Ավստրիայում այսօր հավաքվածները ոչ միայն ինձ ներս չեն թողնում, այլև այդ հյուրանոցը շրջապատել են 50 կիլոմետրանոց անվտանգության գոտիով, իմ մտքում բնականաբար սկսում են դավադրության տեսություններ պատտվել։ Ճիշտ է, շատ լավ գիտեմ նաև, որ նման փակ գաղտնի հավաքներում այնքան էլ հետաքրքիր բաներ չեն ասվում, որքան դասից է թվում։ Որտեղից գիտեմ, 90-ականների սկզբներին պատերազմի ժամանակ մեր խորհրդարանը երբեմն փակ նիստեր էր հրավիրում, իսկ ես լսում էի, որովհետև ուղղակի աշխատում էի պարլամենտում։ Երբ դուրս էի գալիս, գործընկերներս, լրագրողները, հարցակվում էին վրաս, թե ասա, խոստանում ենք, չենք հրապարակի։ Ու երբ պատասխանում էի, ախ, ոչ մի առանձնապես բան էլ չեն ասել, գործընկերներս նեղանում էին, կարծում էին, չեմ ուզում բացահայտել գաղտնիքները։ Բայց հիմա տարիներ անց կարող եմ ամենայն անկեղծությամբ խոստովանել, իրոք, ոչ մի հետաքրքիր բան, այնպիսի բան, որը հասարակությունը չի մանա, երբեք չի ասվել այդ փակ նիստերում։ Ձեր արևով եմ երդվում։ Եվ այնուամենայնիվ, համաձայնեք, մարդ ամեն ինչ կտար, որպիսի հիմա հայտնվեր ալպյան այդ հյուրանոցում ու գոնե դրան անցքից ականջի ծայրով լսեր, հո Ղարաբաղի մասին բան չեն ասում, որովհետև մարդկային հետաքրքրասիրությունը նույնքան անսահման է, որքան դավադրությունների տեսություններին հավատալու մեր պատրաստակամությունը։ Հոդեմ չեք։